Մայրաքաղաքում գտնվող հուշարձան շենքերը վերականգնելու նպատակով կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության հետ համատեղ իրականացվել են գույքագրման աշխատանքներ։ Գործընթացի արդյունքում առանձնացվել է շուրջ 50 միավոր հուշարձան շենք, որոնք սեփական իրավունքով պատկանում են մասնավոր անձանց կամ ընկերությունների և ունեն բարեկարգման անհրաժեշտություն։ 2023 թվականին ավականու որոշմամբ խստացվել է հսկողությունը, սեփականատերերը ծանուցվել են։ Անցած շաբաթվա ընթացքում Երևանում ապամոնտաժվել է ինքնակամ տեղադրված շուրջ 550 արտաքին գովազդ, որից 21%-ը պատկանել է խոշոր տնտեսվարողներին։ Նոր Նորքում գտնվող Տորքանգեղի արձանի հարակից կանաչ գոտին կվերածվի բացառիկ զբոսավայրի, առաջիկայում կմեկնարկի նախագծի երկրորդ փուլը։ Երևանի քաղաքապետանի ֆրանկոֆոն քաղաքապետների ասոցիացիայի Երևանի պատմահնագիտական արքելոս թանգարանի և Գրենոբոլի հողի ճարտարապետության ուսումնասիրության կենտրոնի միջև կնքված պայմանագրի շրջանակում կվերականգնվի Կարմիր բլուր հնավայրի Աղյուսաշեն պատերից մեկը, ինչպես նաև ամրոցի մուտքը։ Նախագծի իրագործման համար Կարմիր բլուրում ստեղծվել է Աղյուսի արտադրամաս, արդեն իսկ արտադրվել է ավելի քան 1000 աղյուս։ Վերականգնման աշխատանքները նախատեսվում է մեկնարկել ապրիլից։ Մայրաքաղաքի ավտոբուսային հավաքակայանը համալրվեց ևս 30 նոր շարժակազմով։ Ավականու հերթական նիստում համայնքին մատակարարված ավտոբուսների շահագործումը հանձնվեց Երևանի ավտոբուս ընկերությանը։ Համայնքն ընթացիկ տարում նախատեսում է 8.5 մետրանոց շուրջ 200 ավտոբուս ձեռք բերել, հետագայում նաև 18 մետրանոց 250 էլեկտրական ավտոբուս։ Հաշվի առնելով միասնական տոմսային համակարգի ներդրման նախագծի վերաբերյալ կառուցողական քննադատությունները, առաջարկներն ու հանրային լայն քննարկումները, հարցը հանվեց ավականու նիստի օրակարգից։ Երևանի 2023 թվականի բյուջեի կատարման և զարգացման ծրագրի հաշվետվությունները դրվել են հանրային քննարկման։ Քաղաքապետին կից համայնքի զարգացման հնգամյա ծրագրի և տարեկան բյուջեի կառավարման խորհրդի նիստում ամփոփ ներկայացվել են նախագծերը։ Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը հանդիպել է Հայաստանի Հանրապետությունում Իրանի Իսլամական Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Մեհդի Սոբհանիի հետ։ Անդրադառնալով երկու մայրաքաղաքների միջև հաստատված գործակցությանը, կողմերը փաստել են, որ առկա է լայն դաշտ երկու ստեք հարաբերությունների ողջ ներուժն օգտագործելու և քաղաքային ենթակառուցվածքների զարգացման ուղղված համատեղ ծրագրեր իրականացնելու համար։ Սարքավորումների արդիականացում շենքային պայմանների բարելավում և որ ամենակարևորն է սպասարկման որակի բարձրացում Երևանի քաղաքապետարանի ենթակայությամբ գործող առողջության կենտրոններում, պոլիկլինիկաներում, վերազինման ու բնակչության որակյալ բուժծառայությունների մատուցման և մատչելիության բարձրացման նպատակով իրականացվում են մի շարք ծրագրեր։ Մենք արդեն ունենք 4 վերանորոգված լիովին հիմնանորոգված առողջության կենտրոններ, ևս 6-ը նախատեսվում է այս տարի անել։ Ներդրել ենք էլեկտրոնային հերթագրման համակարգերը, քարտերի, դեղորայքի ստացման էլեկտրոնային տարբերակները, երբ որ մարդիկ առանց հերթերի կարողանում են ստանել, և սրանով իսկ արդեն մենք դարել ենք բավականին մրցունակ, ինչու՞ չէ նաև մասնավոր ընկերությունների հետ։ Այս տարվա հունվար ամսից մինչ օրս ամբուլատոր պոլիկլինիկական հաստատություններ կատարված հաճախումների թիվը կազմել է 116,326։ Առողջապահության վարչության պետի ժամանակավոր պաշտոնակատարը փաստում է իրականացված աշխատանքները տվել են իրենց ցանկալի արդյունքը։ Մենք ունենք նաև կցագրված բնակչության աճ, նշված մրցակցությունը վերում էր միայն մեկ բանի, որ ուզում են մասնավորները կցագրված մեր բնակչությանը տանեն, քանի որ ֆինանսավորումը հենց այդ կցագրված բնակչության թվով է։ Բայց մենք ունենք նաև հաշվարկներ, որ գնացած բնակչությունը նորից հետ է վերադառնում։ Առաջնային բուժ սպասարկման կենտրոնում գործում են մի շարք անվճար ծառայություններ, սակայն կան հետազոտություններ, որոնք երաշխավորված չեն պետության կողմից։ Անվճար է թերապևտի մոտ կոնսուլտացիան, դրանից հետո նրա նշանակումով բոլոր նեղ մասնագետները, դա կլինի ակտավուժ, կլինի նյարդաբայն, կլինի իմունաբան, բոլոր տեսակ գործիքային, լաբորատոր գործիքային, այսինքն արյան անալիզները, որոնք կնշանակվի և ընդգրկված է պետպատվերի շրջանակներում, ինչպես նաև սոնոգրաֆիան, անվճար են։
ինչպես նաև ռենտգենոգրաֆիան, պետության կողմից երաշխավորված անվճար բուժօգնության ծառայության մեջ ընդգրկված չէ ուրոլոգիական ծառայությունները, գաստրոէներոլոգիական ծառայությունները, ռևմատոլոգիական ծառայությունները, որոնք նաև մատուցվում են որպես վճարովի ծառայություններ։ Կարլեն Եսայանի անվան պոլիկլինիկան սպասարկում է 18-ից բարձր տարիքի շուրջ 45,000 բնակչի։ Վերջին շաբաթում բուժհաստատությունում 2923 այց է գրանցվել։ Բավականին աշխուժացել է առաջնային օղակը։ Հիմնականում օգտվում են իհարկե այն ծառայություններից, ինչը որ անվճար է իրենց հասնում։ Շաբաթական կտրվածքով պատվաստումները եղել են 48-ը, քանի որ հիմա սեզոնային գրիպն է շրջանառում, գրիպի պատվաստանյութի հիմնականում դրա մասին է խոսքը, 62 կանչ ենք ունեցել։ Մենք կատարում ենք պատվաստում մեծահասակներին դիֆթերիայի փայտացման դեմ, վիրուսային հեպատիտի դեմ, ռիսկի խմբերին, գրիպ, սեզոնային գրիպի դեմ եւ հակակատաղության պատվաստանյութ։ Պատվաստումներ իրականացվում են մեր ազգաբնակչությանը անվճար, իրականացվում են նաեւ օտարերկրյա քաղաքացիներին, նույնպես անվճար։ Քաղաքացիներին որակյալ եւ հասանելի ծառայություններ մատուցելու, ինչպես նաեւ առաջնային օղակի առաջնային խնդիրներին լուծում տալու նպատակով համայնքը շարունակելու է տարբեր ծրագրեր իրականացնել։ Ես Տաթևիկ Մկրտումյանն եմ, աշխատում եմ մանկական նյարդաբան։ Մեր ընտանիքում, քանի որ բժիշկներ շատ կային, մայրս, քույրս, ես եւս որոշեցի ընտրել։ Կենցաղի բնույթը փոխվել է, ծնողները լարված են, երեխաներն էլ ինստիկյան լարվում են։ Նյարդայնությունը փոխանցվում է նաեւ երեխաներին։ Դե մենք էլ փորձում ենք հնարավորինս օգնել այդ հարցում, կոնտակտ ստեղծել, զրուցել։ Մեր իմ աշխատանքը կապված է նաև հոգեբանական աշխատանքի հետ շատ։ Մենք նույն ժամանակ ոնց որ եւ հոգեբան աշխատենք եւ նյարդաբան։ Ծնողները իրենց աշխատանքը հեշտացնելու համար արդեն 3 ամսեկանից սկսում են 3-4 սմարթֆոն տալ երեխայի ձեռքը, դրանով զբաղացնել, դրանով կերակրել, դրանով քնածնել տարբեր երկերով, ու դա շատ բացասական է ազդում, առաջացում է խոսքի դեպրեսիա, քնի դեպրեսիա եւ հետագա զարգացման վրա ու իրա կնիքն է թողնում։ Ժպտացի ծաղի տարբեր իրանց ձայնարկություններով մոտենա, եթե կոնտակտը ստացվեց, հա, այդ հայացքից կոնտակտը, շպիտը արդեն երեխան զգում է, որ դիմացին ապահով է։ Երեխաներից շատ հաճելի է աշխատել, որ նայում ես իրենց աչքերին, այդ մաքուր անօգնական, արդեն դու ինքդ հալվում ես այդ հայացքից, դա շատ օգնում է իմ աշխատանքում։ Կախված մալուխներ, թեքված հենասյուներ, Թումանյան Վարդանանց և Խորենացի փողոցներում իրականացվում է վերգետնյա մալուխների անցկացում ստորգետնյա կապուղիներով։ Փոխարինվում և վերանորոգվում են նախկին հենասյուները, տեղադրվում են էներգախնայող LED տեսակի լուսատուներ։ Տեղադրվել են արդեն 50-ից ավել հենասյուներ Վարդանանց փողոցի վրա, և նաև աշխատանքները շարունակվում են Խորենացի և Թումանյան փողոցում։ Թումանյան փողոցում հենասյուները չեն փոփոխվելու, մնալու են 5 հենասյուները, նրանք նորոգվելու են, ունենալու են նոր տեսք, և նաև հիմա կատարվում են աշխատանքներ կրկին հենասյուների, նոր հենասյուների տեղադրման Խորենացի փողոցում։ Ծրագիրն իրականացվում է վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի հետ համատեղ վարկային և դրամաշնորային միջոցներով։ Նախագծումներ արված է մայրաքաղաքի 28 փողոց։ Հատկացված վարկի գումարը կազմում է 4 միլիոն ԱՄՆ դոլար, դրամաշնորը 1.9 միլիոն եվրո։ Ծրագրի նպատակն է ազատել քաղաքը վերգետնյա հաղորդալարերից, այսինքն պետք է ստորգետնյա կոմունիկացիաներ կառուցվեն,
կառուցվում է լուսարարության համար, ինչպես նաև ծրագրում մտավ նաև պրովայդերների համար խրամուղիների և երկրորդային խրամուղիների կառուցումը։ Նախատեսված չէր, սակայն ստիպած եղանք ներառել նաև տեսախցիկների և լուսափորների խրամուղիների կառուցումը։ Ծրագիրը մեկնարկել է 2019 թվականի հոկտեմբերին։ Քաղաքի մի շարք հատվածներում մալուխներն արդեն իսկ անցկացվել են գետնի տակ։ Լուսավորության համակարգն էլ ամբողջությամբ արդիականացվել է։ Ավարտին ենք հասցրել Ամիրյան փողոցը, ամբողջությամբ լեդավորվել եւ փոփոխվել է Միասնիկյան Աճարյան փողոցը եւ Աճարյանի վերևի հատվածը արդեն իսկ մալուխները անցկացվել են գետնի տակ։ Հիմա արդեն շարունակվում է աշխատանքները Միասնիկյան Պողոտայի այդ հատվածի վարձակների տեղափոխումից հետո արդեն այնտեղի հենասյուներն է կտեղափոխվեն։ Երևանյան 28 փողոցների լուսավորության արդիականացումը նախատեսվում է ավարտել 2026 թվականին։ Լինում են դեպքեր, երբ որ տապանաքարեր են գողանում գրված, հետո մաքրում եւ վաճառում են։ Դա սովորական քաղաքացին չի կարող էլի դա անել։ Երևանի համայնքային գերեզմանատներում շինարարական աշխատանքների ընթացքում այլ դեպքեր էլ են բացահայտվել։ Դրանք հիմնականում կատարվում են գիշերային ժամերին։ Քաղաքացիները, որոնք վարպետներ են գտնում գերեզմանատեղի նորոգման համար, հաճախ չեն էլի ենթադրում, թե ինչպես են աշխատում շինարարները։ Բնակչության հատուկ սպասարկում համայնքային գազམ་կերպությունը խնդիրը լուծելու համար նախաձեռնեց փոփոխություններ։ Տարեվերջին ավականին հաստատեց գերեզմանատներում շինարարական աշխատանքներ իրականացնելու նոր կարգը։ Ավականու 26-12 23 թվականի 28-ի որոշման հիման վրա փոխվեց, որպեսզի գերեզմանատանը շինարարական աշխատանքներ կատարելիս համաձայնեցնեն վարիչի գերեզմանատան վարիչի հետ, որպեսզի գերեզմանատան վարիչը կարողանա հսկողություն սահմանել գերեզմանատանը։ Մենք ուղիղ պատասխանատվություն ենք կրում քաղաքացիների առջև։ Գերեզմանատունը կամ գերեզմանատեղիները նույնպես պետք է ունենա որոշակի ստանդարտներ և տրամաբանություններ, որպեսզի նախորդ տարիների այդ արատավոր երևույթը, որ մեծ տարածքներ, վերցներ եւ այլն եւ այլն, այսինքն դա նույնպես մենք թույլ չտանք եւ ամեն ինչը լինի քաղաքապետարանի կողմից վերահսկելի։ Շինարարական աշխատանքների համար նախատեսված են նաեւ որոշակի ժամային սահմանափակումներ։ Խոսքը մասնավորապես հուղարկավորությունների ժամերի մասին է։ Ժամը 20:00-ից հետո էլ գերեզմանատներում մեքենաների մուտքն է արգելվում։ Ապօրինի շինարարություն, որ կատարում են երեկոյան ժամերին առանց համաձայնեցնելու, դա կարող ենք դիտարկել որպես ինքնակամ շինություն և կարող են վարշական տուգանքի ենթարկվել, միջև 1.5 միլիոն դրամ։ Շինարարները, երբ որ տեղեկ չեն պահում գերեզմանատան վարիչին, շինարարական աշխատանքները կատարելիս չափերի խախտում են կատարում։ Չափերի խախտում կատարելիս հետո քաղաքացին մոտենում, ասում է՝ «Դե շինարարը արդեն կատարել է, թող մնա 1 մետր ավելա, ոչինչ»։ Այսինքն մենք չենք կարողանում հսկել։ Շինարարներին փոփոխությունները մտահոգել են։ Նրանց հետ հանդիպմանը Հուակի տնորենն ընդգծեց գերեզմանատներում շինարարական աշխատանքներ կարող են կատարել բոլոր շինարարները, թեև մի մասն անգամ լիցենզիա չունեն, միայն թե վարպետները պետք է անպայման համաձայնեցնեն վարիչի հետ։ Մենք իրենց որոշմանը դեմ չենք։ Կան ժամեր, որ մենք էլ անձամբ հասկանում ենք, տրամաբանում ենք, որ եթե կա հուղարկավորություն, կա սկոթափորի մասնակցություն, մարտիկ, որտեղ ներկա են, մենք այնտեղ չենք աղմուկում, դադարեցնում աշխատանքը։ Մենք փորձելու ենք լուծել հետևյալ խնդիրը՝ կանոնակարգել գերեզմանատներում շինարարական աշխատանքներ իրականացնելու ժամային մասը, կարգը, և բնականաբար դա միտված է բարձրացնելու թե ծառայությունների մատուցման որակը, և թե տարատեսակ այլ կոռուպցիոն ռիսկերի նվազեցում։ Հենց այս նպատակով էր նաև վճարովի ծառայությունների ավելացումը։ ՀՈԱԿ-ն այսօր առաջարկում է բետոնային աշխատանքներ շուկայական արժեքներով։ Ֆինանսական նոր հոսքերը հնարավորություն են տալիս բարձրացնել ու ընդլայնել մատուցվող ծառայությունները։ Մենք ցանկություն ունեինք Արամ Խաչատրյանի ինչ-որ սիմֆոնիայի հիման վրա էկրանավորում փորձեինք անել, ու քաղաքապետարանը մեզ այդ հարցում մեծ հնարավորություն տվեց, որ մենք կարողանանք ինչ-որ դրվակ մեր ժանրային անիմացիոն տեսակով էկրանավորենք։ Ու
Գանեի բալետը մեր ամենասիրելի աշխատանքներից է Արամ Խաչատրյանի, ու մենք երկար չենք մտածել, ամեն բեմադրիչ բալետը բեմադրել է իր տեսլականով, ու մենք էլ փորձեցինք մեր կողմից ինչ-որ այդպիսի գրաֆիկական լուծումներով փորձենք ինչ-որ արժանի աշխատանք տալ։ Պատասխանատվության զգացում Արամ Խաչատրյանի հանդեպ իհարկե շատ մեծ էր։ Փորձել ենք մաքսիմալ մերը պահենք, բայց հարգանքի տուրք մատուցել ամեն դեպքում պետք էր, մանավանդ ազգային բան ենք երբ որ անում, համ մերը լինի, համ ազգային էլեմենտը լինի։ Ֆիլմը մի քանի մեխանիկայով է հավաքվել, այսինքն թե դասական անիմացիա, թե երաչափ անիմացիա այստեղ օգտագործվել է։ Ֆիլմը տևում է 5 րոպե, ու այդ 5 րոպեում մենք փորձում ենք գունային ինչ-որ երանգների շնորհիվ պատմություն պատմել, որտեղ խոսակցություն և դիալոգ չկա, ամբողջ ֆիլմը սինխրոնացված է հենց երաժշտության հետ։ Բացի ֆիլմից, որը ամառը լույս կտեսնի, նաև պատրաստվում ենք գիրք կոնցեպտ արտերի իր հետ պատրաստենք։ Ֆիլմի մեջ տեղ չգտած տեսարաններով, ռասկադրովկաներով, պերսոնաժներով այդպես բաները հաշվի ենք առել։ Այդ անպայման լիքը բան կա, որ չի մտա ֆիլմի մեջ, այդ բոլորը գրքում ուզում ենք ներառենք։ Գունավոր Արամ Խաչատրյանային հետ կթողենք Երևանի պատմության մեջ փոքրիկ, որը կոգեշնչի։ Ավելի քան 3 ամիս անդադար փորձեր ու քրտնաջան պարապմունքներ։ Ետնաբեմում Երևան պատանեկան սիմֆոնիկ նվագախմբի երաժիշտներն են։ Ռոպեներ անց մեծ բեմում նրանք հանդես կգան իրենց բացառիկ ելույթով։ Ես ուրախ եմ, որ մի մասն եմ կազմում այս մեծ ընտանիքի։ Փորձերը շատ լավ են անցել եւ հուսով եմ համերգը նույնպես շատ լավ կանցնի։ Շատ եմ ուզում, որպեսզի այս նվագախումբը հայտնի նվագախումբ դառնա եւ ամբողջ աշխարհով մենք հայտնի լինենք։ Պետք է կրթել, պատրաստել, բարձրանալ, բարձրացնել, որպեսզի հաջորդ քայլը ավելի լավ լինի։ Եվ սա իհարկե մեծ ապահովություն է Հայաստանում սիմֆոնիկ երաժշտության ապագայի համար։ Գաղափարի համար ուզում եմ շնորհակալություն հայտնեմ Գոշ Սարգսյանին, որը անշուշտ այս ամեն ինչը բարձրացնեց, եւ իհարկե քաղաքապետին, որը ամենքերբ աջակցեց։ Վերջին տարիներին Երևանի քաղաքապետանի նախաձեռնությամբ փորձ է արվել ստեղծել մշտական հիմունքներով գործող պատանեկան սիմֆոնիկ նվագախումբ։ Տարբեր պատճառներով ձգձգվում էր նախաձեռնությունը, այդպես էլ կյանքի չէր կոչվում, բայց այսօր, այս երեկո, վստահաբար կարող եմ ասել, Մայստրո Էդուարդ Թովչյանի ղեկավարությամբ Երևան քաղաքի մշակութային կյանքում գրվում է հրաշալի մի պատմություն։ Պատմություն, որը որ մենք անվանում ենք Երազանքի նվագախումբ, եւ լիահույս ենք, որ այս պատմությունը կունենա տասնամյակների եւ դարերի պատմություն։ Պատանիների համար պատասխանատուն նշաձող էր սահմանվել։ Հայաստանի անմշակութային տարեգրության մեջ մշտական հիմունքներով գործող նվագախումբը Մայստրո Էդուարդ Թոփչյանի ղեկավարությամբ կատարեց սիմֆոնիկ երկացանկի բարդագույն ստեղծագործություններ։ Հնչեցին Ֆրանց Շուբերտի համար 8 անավարտ սիմֆոնիան և Արամ Խաչատրյանի դիմակահանդես բալետային սյուիտը։
Այս նախագիծը միավորել է համայնքային ենթակայության 24 երաժշտական ու արվեստի դպրոցների, ավելի քան 80 աշակերտների և կրթական այլ հաստատությունների շուրջ 20 ուսանողների։ Նվագախմբու մտգրկված պատանիների ուսումը երաժշտական և արվեստի դպրոցներում կազմակերպվում է անվճար հիմունքներով, իսկ մանկավարժներն էլ ստանում են լրավճարներ հավելյալ պարապմունքների համար։ Քաղաքապետանի նախաձեռնությամբ նվագախմբի համար իրականացվում է երաժշտական բարձրակարգ և թանկարժեք գործիքների ձեռքբերման ծրագիրը, նախատեսված են նվագախմբի հայաստանյան և արտասահմանյան հյուրախաղերը։ Երևանի պատանեկան նվագախմբը սկսում է իր ճանապարհը իր ետևից հնարավորություններ ստեղծելով Երևան քաղաքում տարբեր երաժշտական դպրոցներում սովորող երեխաների համար։ Եվ այս ծրագրերը շատ կարևոր են այն առումով, որ ընտանիքներում կրկին սկսում է ձևավորվել որոշակի մշակույթ, որոշակի վերաբերմունք դասական երաժշտության հանդեպ, որը կարծում եմ շատ կարևոր է։ Եվ այդ վերաբերմունքը հետագայում ես տալիս է նոր տաղանդներ, որոնք որ իրենց վրա աշխատելով, ունենալով լայն հնարավորություններ, հենց իրենց երկրում, իրենց քաղաք ավելի մասնագիտանալու, ավելի մեծ բարձունքների հասնելու, հենց այդ բարձունքներին հասնելու։ Հայ երաժշտարվեստի զարգացման գործում և Երևան քաղաքի մշակութային կյանքում ունեցած նշանակալի ավանդի համար Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ դիրիժոր Էդուարդ Թոփչյանը Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանի որոշմամբ պարգևատրվեց արգիշտի առաջին հուշամեդալով։ Երևան պատանեկան սիմֆոնիկ նվագախմբի գեղարվեստական ղեկավարությունը ստանձնած մաեստրոն խոստովանում է, վերածննդի ծրագիրն այլևս իրականություն է։